Kalesya kelei vor chokem zunki. Karanam aistegaran zartsunki. Heto im pokri khoga heranam, glukhas dnem nra karerin utelam aintegh. Mormokam aintegh. Yasakayn inksel chimatsa inchpes, shurteres dipan, aghitak hamin. Ախոս կորները, դեր զորի քամին, մնկան ոսկորից սրինգեր սարքել, և վերջալույսի խաղության մեջ, սուլում էր մահվան, անմահն վագներ, սրինգեր սուլում, ուտեսիրներ էր կախում լազուրում, պատարոտվում էր պատանքն ավազի, ավազիտակից ելնում էր ծպում մի խարցյաշ մանկան գանգուր միալիկ։ Ախ գնանք, որդի, քելքարա, ուշե, մերիկ, ախ մերիկ, ոտիկ սեցավում, այս ճամպան ավազ, այս ճամպան փուշե, ու ծարավ եմ ես, ծարավ եմ, ծարավ. Ես եկել եմ, որ այստեղ լռեմ, ես եկել եմ, որ չոքեմ ծունկի, բայց ագռավները, ինչ ունեն արդյոք սև ագռավները չոր ամայի այս անապատում, որ գալիս լույսը սևով են պատում, ճախրում են, ճչում, կռնչում են չոր, կտուցով քանդում ավազը տո չոր, բախվում են իրար, թևին են տալիս, ասես թե որս են խլում իրարից։ Ու ես հիշեցի, երկար են ապրում ագռավներն այսև, ու հիմա հեռվից այստեղ են հասել, որ կերակրվեն վախեմի հուշով, որ մանկան մաքուրաչուկներ հանեն, սրտեր ծվատեն ու խրախճանեն։ Ագռավներ, սակայն իզուր եք եկել, նրանք վաղուց են մոխրացել այստեղ, վաղուց են դարձել փոշի ու աչյուն, ու ձեր թևերը զուր են շարաչում այս դեղին, այս սև ավազի վրա, այս անծայրածիր գերեզմանոցի։ Աշխարում անթիվ գերեզմանոցներ, անթիվ շիրիմներ հողագունդ նիվար, և սակայն շիրիմն իմ ժողովրդի, իմ մի բուր փոքրիկ իմ ժողովրդի, ամենամեծն է աշխարում արար, և պատարակի ալիքի միջով դեր քայլ են անում մի խարտյաշ մանուկ ու ցամքած մի մայր, ախ գնանք, որդի, քելքարա, ուշե, մերիկ, ախ մերիկ, ոտիկ սեցավում, այս ճամպան ավազ, այս ճամպան փուշե, ու ծարավ եմ ես, ծարավ եմ, ծարավ։ Արևը ելել, կանգնել հսկում իմ գլխի վերև, և ինձ ձուլել էր իմ ստվերի հետ, ինձ քամի էր պետք, բայց քամի չկար, ես ուզում էի քայլել ավազով, սակայն ձայներ էին խճճվում ոտքիս, և հառաչանքի թեժ բոցերն էին կտրում իմ ճամփան, ջուր էր աղերսում անապատը շեք, և անապատի ալիքները շեք, մարող, մարմրող աչուկների պես ջուր էին գոչում։ Ես ուզում էի նրան շշնջալ, ելեք, ելեք մանուկներ, ես ջուր կբերեմ ձեզ արագացից, մեր աղբյուրների սառնորակ լացից, ալիք կբերեմ, հովեր կբերեմ, զովեր կբերեմ, սոսամ կբերեմ, որ դնեմ այրվող ձեր ճակատներին։ Ես ուզում էի այդպես շշնջալ, և սակայն ձայնս ելնում դիպչում էր անապատի պես իմ չոր հագագին, ու խլանում էր մարում տխրագին, և հառաչում էր անապատը ձիկ, և անապատի հառաչանքում ասես մահացած մարգարեների բողոքն էր զանգում, դար 20-րդ, դարեր ու դարեր, մենք
մյութացինք, բջիջ, արբջիջ, կամեցինք բարին, մեր մի բուր սրտով, մենք փոթորկեցինք ու փոթորկումի մեր մաքրությունը, տվինք աշխարին, որ քեզ պարգևենք, երկինք մի մաքուր և հայացքիդ մեջ, հառենք հարության, առասպելները հիասքանչում ենց։ Դու ինչ արեցիր սերը մեր նյութած բարին, ինչպես կարեցար դեր զոր արարել, ինչպես կարեցար այս քուրան վարել, ինչպես կարեցար սև խրախճանքի կանչել դու չարին, և հառաչում էր անապատծիկ, տեր, կարծես քիչ էր ինձ վերուստրված, բախտ նամայության, հավեր ժամլության այս բախտը տխուր, որ հետո բերիր, իմ մեջ թողեցիր, ողջակիզության փոթորիկն այս խուլ, և տվայտանք այս խուլ ձայների, հեն գնանք որդի, քել քարա, ուշե, մերիկ ախ մերիկ, բոտիկ սեցավում, աշճամփանավազ, աշճամփամփուշը, ու ծարավ եմ ես, ծարավ եմ, ծարավ։ Հետո գիշեր էր, դեռ լուսին չկար, քամին դեռ մանկան ոսկոր առած, սուլում էր տխուր, ու սև էր, սև էր, սև էր ամենուր, ու միայն տեղ-տեղ մահացած մանկան աչքերի նման, ֆոսֆորապայլն էր շողում տենդագին, ֆոսֆորի փայլը, ոսկորի փայլը, այդ սարսրեգին, ամեհի ցուրտը, ուր եք ագռավներ, ուր եք հեռացել, եկեք ֆոսֆորի այս փայլը կցեք, ու տարեք գցեք աշխարի սրտի ու խղճի վրա, ու սև էր գիշերը, ու սև գիշերը ֆոսֆորափայլի մոմերը ձերքին, հսկում էր մահվան այդ մեծ եզերքին, բայց մոմերն ինչ են, ոչ, մոմեր պետք չեն, ես Արարատի ճակատից բոկած կայծակ կբերեմ, հրեղեն շանթեր նրանց արմատ այստեղ կխրեմ, որ ծառերն աճեն շանթ ու կայծակի ու նման ոսկի արևածակի նահատակներիս վրա շողշողան։ Լուսինը ելավ, անապատային կարմիր մի լուսին, կարմիր լուսնի տակ, եփրատը կարմիր ցոլանք էր տալիս, ու թվում էր ինձ, թե երակն է նա, բացված երակն է հայոց աշխարհիս։ Կանգնել էի ես, սպիտակ հագած մի բարակ աղջիկ, եփրատի դաժան կամրջի վրա, ու լուսնկայան ուրջի վրա, սուրբ-սուրբ էր երգում, լսում էր լսում եփրատը լրաց, ու հետո ասես ինչ-որ բան հիշում, ու հայերեն էր եփրատը խշում, սուրբ-սուրբ էր երգում, ու սուրբ-սուրբի մեջ իմ հայրենիքն էր ցոլում հեռավոր, ախ իմ հայրենիք, անապատները նետեցին վրատ, որ դու չծաղկես, ու հիմա հեռվից, այս անապատից, ես քեզ եմ նայում իմ հին տառապանք, ես քեզ եմ նայում դարավոր իմ խաչ, և մահվան մթին այս անապատում, քո ցայգածաղկի կերոնի առաջ, ծանկաչ հոգ եմ ես, thank you.
gerd uşar zaner, uşar zaner, uşar zaner. Uşar Uşar zaner, uşar zaner. Serumler almış kuşkarlen, asfakçı komkavaren, yeseller alçak varlen. Uşar zaner, uşar zaner. Uşar zaner, uşar Manalov te inchu Marter giner Humanuner Voronk avril guzein Sharjumnerov hamntats nman kinov marteru Masnadvats u chartvats achkerem irents Harsapen pats Anon kingan asvadn irents kanchelov Yegegetsvok havitin kam shemerun irents dan Anabadi hoderum bes Yereralen nakhiribes Esketnvats zaraven Kahtsen suren uhuren Voch vok tsaynun ir partsratsuts ais ashkharin mech hghpatsial Minch askm voch gmerner ir aryan mech khextama Khnarer Evropa jazznor u yerashtutyunnir Yev pogera Կխեղտեին ջիչերը մանգանց Անոնք ինգան ամոտխած Ինգան ամպարպար Հազարներով ու միլիոնով Առանց որ աշխարն իր դեղեն շարժե Վերածվելով ամեն ռոբե Փոքրիկ փոսոր ծաղիկներու Zats gvats nach khorshag Oh Eva ba Moratsutyamp me yergar Anonk ingan arekagov
աչկերն իրենց արլցուն, ձեր թրչուն մը զոր կնթագը գճախճախ է իր թրիչկի վարգյանին, ոյև է դեղ մերնելու, չծկելով հետք մնույնիսկ, չկիդացված, մորացված, իրենց վերջին ինչին մեջ։ Անոնք ինգան, ան մեղ օրեն հավադալով, որ հետևորդները պետի շարունակել գարենան մանգությունն իրենց, որ պիտի օր մտնեն ոտկերն իրենց, Pare huso hogin vra organ martel sırdapats yeghbayrutyan gargarats tserk yes zarmenem ait jogovurtin vor gnnche antampan vor nakhndrets mahtatskhem u chtavets ir havatskin Որ քնուխն իր չծրեց անարքության արչև երբեք, և որ հագարակ ամեն ինչին գվերաբրի ահավասիկ անդրդունչ։ Անոնք ինգան մտնելու համար անվախճան ժամանակի գիշերին մեջ, հասած ծայրը քաչության։ Մահն հարվածեց բոլորը, չհարցնելով դանիք ու սեր, որով հետև անոնք գգրեին մեղքը, Հայաստանի զավակներն ըլլալու։ Ես այսօր կլեմ, մերելոցի կես գիշերներ, չորս եղբայրներդ, հանգարծագի իմ առջևս ծունգի եկան։ Ոչ պատանք կար իրենց վրա, և ոչ ալ հետ կմսի։ Խավարին մեջ սրսփալով, Եվ աչկերնին մեկ-մեկ անդունդ, Եգան իրենց մորգանն արչև, Հիշադակներ արդասվել։ Մայրիկ, մայրիկ, Հին օրերու արշալույս, Այսօր նորեն չորսերնիս մեկ, Մեր հողերեն թուրս ելած, Մրգին հետ քեզի եգանք, Տանը թռնակը փախելու։ Մի սարսափիր, օտարներ չենք, Եվ սպասեմ որ մերելոցի իրի գունով Կոնե կուտեմ կդիդեմ։ Մայրիկ, մայրիկ, հին օրերու սրբություն, Հողին դագեն մեր խեղճ քյուղին քերեզմանոց, Ես քեզ համար Եմ սրդիգիս ծաղիկը ծաղգեցուցի։ Մայրիկ, մայրիկ, հին օրերու քաղցրություն, ես քեզ համար իմ աչկերես երկու սափոր արդասուքի։
Mayrik, Mayrik, հին օրերու եւ ճանգություն, ես քեզ համար իմ հոգի ես, հույսի վարդեր հրավար։ Մայրիկ, Մայրիկ, հին օրերու թու աննման քեղեցկություն, որչապ խորշում ճակտիտ վրա, ասավ եղբայրդ երեց։ Ինչպես կրնաս երդի գիտակ միսմինակը տարաբիլ, յոթը դարի, յոթն անգամ դանը թրնակը ձեծեցինք, բայց այս գիշեր միայն բացեր, որ ճամփորդին կսպասես, տես, հյուղագը թաքաղներու գույդիմը բես կշարժի, տերևները տես, ծարերնի վար կթափին, արվագին մեջ աղավնիները ամեղությամբ կմեռնին, ու սև օձերը սենին վրա մեր չոր արյունը թեր գլզեն։ Պարդեզիտ մեջ ոչ կանաչկա, ոչ բդուղ, ոչ դադասկ, չոր սերնիս մեկ ամբողջ դնագը ժուր եգանք, մար գոտրած սուրերնի դես մեզի անգամ մնալ շողացին։ Մայրիկ, Մայրիկ, հին օրերու արադություն, ինչպես կապրիս, ինչպես կապրիս դնագիտ մեջ թափու։ Չոր սերնին մեկ լրեցին, երբ անունդ ես տվի, երազիս մեջ չորսերնին մեկ կլուխնին գախ խենթերու պեսը սկսան լալ, բայց ձեր եղբայրը թեր ողջ է, ան, որ ձեր մահը չտեսա, ձեր փոքր եղբայրը թեր ողջ է, անոր համար միայն գաբրիմ, ս խոսքերս որ լսեցին, չոր սերնին մեկ իրենց կողերը գոդրելով, ռելներու սև արցունքը ահավոր, աչկերուս մեջ տապեց, եղբայր մունինք, եղբայր մունինք, մենք գյանքի մեջ եղբայր մունինք, Oh, Mayrik, Mayrik, nor oreru, nor huiseru tshvarutyun, inchpes ay levs menk mer hoghin veratarnank, inchpes tarnank.